Բարև ձեզ, հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, ազգային ժողովի քննարկմանը ներկայացում է տեղական տուրքերի և վճարների մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին, ինչպես նաև տեղական ինքնակառավարման մասին և Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթ. Այս նախագծի ընդունումը պայմանավորված է տեղական տուրքերի և վճարների մասին օրենքի իրարկումից հետո մի քանի տասնյակ շուրջ 70 համայնքների կողմից մեզ ներկայացված, գրավոր ներկայացված հանդիպում համայնքների ներկայացուցիչների հետ հանդիպում քննարկումների ընթացքում առաջադրված ձևելությունների արդյունքում բացահայտված որոշ դուրքերի և վճարների սահմանման ընթացքում առաջացած խնդիրների լուծման անհրաժեշտությամբ։ Մասնավորապես առաջինը, որ անհրաժեշտ է սահմանել և հստակեցնել տեղական տուրքերի սահմանումը, մասնավորապես հեղուկ վառելիքի սեղված բնական կամ հեղուկացված նավթային գազերի վաճառքի թույլտվությունների տրամադրման պարագայում և հստակ սահմանել, որ յուրաքանչյուր լցավորման կայանում այդ թույլտվությունները պիտի գործեն։ Հիմա էլ դրանք գործում են համարյա թե նույն տրամաբանությամբ, բայց որոշ դեպքերում առաջանում են տարընթերցումներ օրենքի ձևակերպման հետ կապված, և այդ պատճառով մենք առաջարկել ենք ավելի հստակ սահմանել, որ անկախ տնտեսվարող սուբյեկտի համար ամեն մի յուրաքանչյուր լցավորման կայանում այդ թույլտվությունները պետք է գործեն։ Նույն տրամաբանությամբ մենք ձևակերպումը փոխել ենք տեխնիկական հեղուկների վաճառքի թույլտվության համար, երբ դա նախատեսված է վաճառել խանութներում, կրպակներում հեղուկ վառելիքի սեղված բնական կամ հեղուկացված նավթային գազերի մանրածախ առևտրի կետերում, նույնպես հստակեցրել ենք, որ յուրաքանչյուր վայրում այդ թույլտվությունները պիտի լինեն։ Մյուս կետով մենք յուրաքանչյուր վայրի գործունեության համար սահմանում ենք տվել հանրային սննդի կազմակերպման և իրացման թույլտվության համար, ինչպես նաև հստակեցրել ենք այն պարագան, երբ համայնքների կամ համայնքների կազմում ընդգրկված բնակավայրերի խորհրդանիշները զինանշան և անվանումը օգտագործում են ֆիրմային անվանումներում։ Գործող օրենքում ձևակերպումը վարչատարածքային միավորներ էր, իսկ հիմա մենք ունենք այլ իրողություն, երբ կան և համայնքներ, և համայնքների կազմում ընդգրկված բնակավայրեր։ Մենք նաև առաջարկել ենք սահմանել երկու նոր տեղական վճարներ, առաջինը դանշարժ գույքի հասցեի տրամադրման համար և երկրորդը պետական իշխանության մարմինների սպասարկման գրասենյակների գործառույթներից բխող համայնքի կողմից տրամադրված ծառայությունների մատուցման համար, դրանց չափերը կսահմանվեն ըստ կատարված փոխհատուցումների։ Թույլտվությունների ֆիզիկական չափերը չեն փոփոխվում, այսինքն դրանք մնում են նույնը, կրկնում են, որ ամբողջ տրամաբանությունը բացառապես ամեն մի կետում, յուրաքանչյուր կետում դրանց կիրառելիությունը օրենսդրորեն հստակեցնելու խնդիրն ենք լուծել։ Վերջում ավելորդ չեմ համարում մեկ անգամ ևս անդրադառնալ այն հարցին, որ այս առաջարկությունները ներկայացրել են համայնքները և շատ թվով համայնքներ, ես արդեն նշեցի, և իրավակ իրար պրակտիկայում հիմնականում արդեն իսկ գործում են այս մեկնաբանություններով կամ այս հասկացություններով իրավահարաբերությունները։ Մենք ուղղակի հստակեցնում ենք հանձնաժողովի նիստում, բնականաբար քննարկվել եմ, մանրամասը քննարկվել է, ես ներկայացրել եմ, խնդրում եմ ձեզ դրական արձագանքի արժանացնել այս օրենքը և ընդունել, որովհետև սա իրավամբ կհստակեցնի մեր տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքը օրենքի խնդրոարարկա ոլորտներում։ Շնորհակալություն։